Դիլիջանում շուտով իր դռները կբացի Apicius միջազգային հյուրընկալության դպրոցը, որը մասնագիտացված է հյուրընկալության կառավարման, սննդի, գինու և առողջապահական ոլորտներում։ Վերջինս Իտալիայի Ֆլորենցիա քաղաքում գործող հայտնի համանուն կրթական հաստատության հայաստանյան ներկայացուցչությունն է։ Մենք ցանկանում ենք, որ Դիլիջանը դառնա միջազգային ճանաչում ունեցող կենտրոն, որտեղ իտալական փորձն ու հայկական ինքնատիպությունը կհամադրվեն, ստեղծելով բացառիկ կրթական միջավայր։ Ուսանողներն իրենց առաջին իսկ օրերից կլուծեն իրական ոլորտային խնդիրներ, կստանան գործնական գիտելիքներ ու կարողություններ, որոնք անհրաժեշտ են հաջողակ ու միջազգային կարիերայի համար։ Դիլիջանում բացվող դպրոցը լինելու է տարածաշրջանի առաջին միջազգային հյուրընկալության կրթօջախը, ուղղված գաստրոնոմիայի, հյուրընկալության և առողջ ապրելակերպի մշակույթի զարգացմանը։ Դասընթացները կիրականացնեն իտալացի փորձագետները, համադրելով միջազգային փորձն ու հայկական առանձնահատկությունները։ Մենք ունենք իրական նախագիծ, ունենք իրական ու կենսունակ աշխատամիջավայր, և մեր ուսանողները այս ամենի մասն են կազմում։ Փորձում ենք այնպես անել, որ ուսանողները կարճ ժամանակահատվածում ստանան կարևոր գիտելիք ու հմտություններ, և ակադեմիական փուլն ավարտելուց հետո լիովին պատրաստ լինեն հարաբերվելու աշխարհի հետ։ Լրագրողների հետ հանդիպմանը իտալացի փորձագետները ներկայացրին Apicius միջազգային հյուրընկալության դպրոցի հարուստ պատմությունն ու իտալական հյուրընկալության կրթական ավանդույթները, որոնք նախատեսում են ներդնել Հայաստանում։ Apicius միջազգային հյուրընկալության դպրոցը նպատակ ունի համախմբել հյուրընկալության ու գաստրոնոմիայի ոլորտների լավագույն եվրոպական փորձը։ Դպրոցն առաջնահերթ է համարում հատկապես գործնական գիտելիքի փոխանցումը։ Կարևոր ենք համարում, որ մեր ուսանողները իմանան ինչպես կառավարեն խոհանոցը տարբեր իրավիճակներում։ Մեր փորձառությունը կկիրառենք նաև Դիլիջանում, որտեղ կունենանք նաև սրճարան-ռեստորան, որը կկառավարվի ուսանողների և մասնագետների կողմից։ Մամուլի ասուլիսի վերջում իտալացի մասնագետները հատուկ հայ լրագրողների համար պատրաստում են իտալական հմայքի ու ճաշակի խորհրդանիշը՝ Նեգրոնի, զուգահեռաբար բացահայտելով այդ յուրահատուկ խմիչքի գաղտնիքները։ Green Rock հիմնադրամի և Apicius միջազգային հյուրընկալության դպրոցի համագործակցությամբ Դիլիջանում բացվող դպրոցը խոստանում է ձևավորել հյուրընկալության ոլորտում բարձրագույն որակավորում ունեցող մասնագետների նոր սերունդ։